Նրանք սովորական մարդիկ չեն, այլ արտասովոր փորձագետներ, որոնց այստեղ համախմբել է մեկ նպատակ, 5 մասնագետ և 1 գաղտնիք, բոլորի համար։ Ժամանը, աստղագուշակը, սևմոգը, պայծառատեսը և հոգեբանը պետք է անեն հնարավոր և անհնարին ամեն բան, որպեսզի բացահայտեն իրենց համար անհայտ մեկի ինքնությունը առանց նրան տեսնելու և լսելու։ Նրանք պետք է կարողանան մոտենալ ճշմարտությանը, ինչ գնով էլ որ դա լինի։ Միևնույն տաղավարում միաձուլելով գիտությունն ու միստիկան, երզգային մարդիկ պետք է կարողանան վերադառնալ գաղտնի յուրի անցյալ, ապրել նրա ներկայով և տեղափոխվել ապագա։ Նրանք 6-րդ զգայարանի փորձագետներն են, իսկ գաղտնի յուրը նրանց համար անհայտ բոլորիս հայտնի մեկը։ Ժամանակին արգելված էր հայտնագործություն անել գիտական ոլորտում։ Պատժվում էին նաև մարդիկ, ովքեր կապ ունեին գուշակության հետ։ Սակայն այսօր ժամանակակից աշխարհում մարդիկ իրավունք ունեն ընտրելու թե մեկը և թե մյուսը։ Ընտրության հնարավորությունը թողնում ենք ձեզ և ներկայացնում դրանց համադրությունը։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Նա խաղում է կինոյում և թատրոնում, սակայն հայտնի դարձավ, երբ ազգի առաջ ծառայեց հայոց բանակում։ Նա շարունակեց ապրել քաղաքում, կրկին հանրության աչքի առաջ։ Նրա կերպարի աղբերնյակ արտահայտությունը դարձավ թևավոր և նրան հաճախ հիշում են հենց այդ ձևակերպմամբ։ Մեր այսօրվա հյուրն է դերասան Հովհաննես Դավթյանը։ Ողջույն, Հովհաննես։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Երբևէ առիթ ունեցել եք տեղափոխվել ձեր անցյալ, իհարկե փորձագետների օգնությամբ դիմել եք որևէ մեկին։ Ինչն ասած, դպրոցական տարիքում մի էտապ եղավ, որ շատ էի հավատում ու հաճախում էի տարբեր տեսակի գուշակությամբ զբաղվողների, հետո անցավ, հիմա այդքան էլ չեմ հավատում։ Իսկ ինչու հիմա չեք հավատում, հիասթափվել եք։ Ոչ թե հիասթափվել եմ, այլ մտածում եմ, որ նույնիսկ եթե դա ճիշտ է, պետք չի այդ միջոցներին դիմել, որովհետև պետք է կյանքը ապրել այնպես, ինչպես կա, և կյանքը ցույց կտա ինչա լինելու։ Ինչպես հասկանալ ձեր խոսքերի իմաստը, եթե դուք այստեղ եք այսօր։ Ուղղակի հետաքրքրության համար ուզում եմ մասնակցել ու տեսնել, թե ինչ կասեմ։ Ում հետ եք եկել այսօր։ Իմ ընկերների Անդրանիկի և Դավիթի։ Գաղտնիքներ ունեք։ Որպես այդպիսին այնց խորը գաղտնիք, կարծում եմ ես տարիս եմ ձեզ մեկ անգամ հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը ձեզ դուր չի գա։ Դուք ունեք հնարավորություն ասելու ստոպ և այն կդադարեցվի։ Լավ։ Սակայն հիշեք ընդամենը մեկ անգամ։ Մեկ անգամ։ Այս պահին առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր փորձագետների հետ։ Ֆերնանդո Աբգարյան, շաման, Ֆերնանդոյին իր արտասովոր ունակությունները փոխանցվել են ժառանգաբար։ Կոկորդային երգի և հատուկ գործիքների վիբրացիայի օգնությամբ նա կարողանում է իրեն շրջապատել պաշտպանի չոքիներով և օգտվել նրանց ուժով։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրն ինքն իրեն չի ճանաչել։ Կարպիս Ասպետունի, պայծառատես աստղագուշակ, դեռ մանկուց իր մեջ հայտնաբերելով 6-րդ զգայարանի առկայությունը, կարպիսը տարիներ շարունակ ուսումնասիրել է գուշակության գրեթե բոլոր եղանակները, իսկ այսօր հմտորեն տիրապետում է վերջիններիս։ Անի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Գաբրիել, Սևմոգ, նա գուշակում է տարրո քարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, գերբնական ու ժողովրդված մարդկանց մասնակցությամբ, ես այդ արարում եմ առաջին փուլի սկիզբը։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում։
Նրանք չեն տեսնում եւ չեն լսում գաղտնի հյուրին, եւ որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։ Գաղտնի հյուրին մեր փորձագետները կհանդիպեն միայն հաղորդման ավարտին։ Այս փուլում փորձագետները պետք է նշեն հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները։ Փորձագետները հյուրից նախապես խնդրել են որևէ անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Բոլորին խնդրում եմ դնել ականջակալները բացի Անից։ Անձնական իրով կարող իմանալ տղայա թե աղջիկա, եթե Գաղտնի հյուրից խնդրել եմ քաղցրավենի եւ իր անձնական իրը ոսկյա շղթան։ Ասեմ, որ մեր հյուրը տղամարդ է, մոտ 29-ից 31 տարեկան։ 30։ Ինքը քեշ չի, միար 58 կիլո։ Սուր արձվակիտ։ Հովոյքիտը ինչքան ջրի է, ոնց են ասում, որ ինչքան հողի երեսին, այնքան հողի տակ է քիթը, բայց քիթը։ Մուկ աչքեր, մուկ մազեր, եւ որ ամենահետաքրքիրն այն է, որ ինքը անընդհատ իր աչքերը այսպես թարթում է, շարժում է, փակում է։ Ճիշտ է։ Կարպիս։ Հլա, հլա։ Հյուրիցը ստացել էի ես քոլիեն մայրամասվածին սուրբի նկարով։ Ես աս մեդալեն նախ արի, իրեն հասակը ինչ որ կկարձեմ, որ միջը հասակ պետք է հելա, 170-ն թեվի 174։ Չէ, շատ ասաց։ Ջերմագամորթ ինչ որ, բայց քոլիեն արի, որ ինչ որ մուտ քույն, այսինքն աչքերով, մուկ մազերով, բայց մազերը նորմալ մազ եւ ատալ հավիտենական իրեն հետ աթմազը կերտ, այսինքն քիչ թափող մազ։ Չի, բայց թափողը թափող տեսակը չէ, չէ՞։ Չէ, թափում է կակրաս։ Ներքին էներգիայի մեջ են, որ արի, ինչ որ 100-ը առնական է, տղամարդը։ Ֆերնանդո։ Ֆերնանդոն ստեղից է, Հայաստանից, Իսրայելից։ Առաջին փուլի համար ինձ մեր գաղտնի հյուրից հասավ որպես անձնական իր մատանին եւ գրիչը։ Էներգիայով, որը ես ստացա այստեղից, ես կարող եմ ասել, որ մեջ հյուրը տղամարդ է, 25-ից 28 տարեկան, 30, ոչ այդքան նիհար կառուցվածքով, միջին։ Դե հա։ Բոյը երևի թե 1.68-ից 1.71, այ հիմա մոտեցար։ Աչկերը երևի թե սև գույնի են, ունքերն էլ սև ու ոչ այդքան խիտ։ Ֆանտոմը, որը եկավ ինձի, մի քիչ թուխոտ մաշկուն էր։ Այսքան։ Համարյա թե լրիվ ճիշտ ասեց։ Գաբրիել։ Օ՜։ Գաղտնի սենյակում գտնվող հյուրից ինձ հասել է իր բրասլետը։ Ցինք ժամացույց են տալիս, դրո ժամացույց է, արդեն գիտեմ, որ տղայակ կանացի ժամացույց են տալիս, եթե իրը հենց իր պետք է ընտրի, որ որից ես կարող եմ մտածել, որ մեր գաղտի հյուրը քին է։ Մա անգլեմ տատանությունների մեջ քին է դա տղամարդ, կարող աղջիկա, մենք չգիտենք, ես չգիտեմ։ Բայց դե լավ, կանգնենք կնոջ վրա։ Կանգնենք կնոջ վրա, լավ չի հնչում։ Ահ, հաճակ կներեք։ Որ պարզվի լավ կլինի, էլի մեր շփվելը հեշտ կլինի արդեն։ Նա չկանգնեցիք կնոջ վրա։ Ոչ, շփոթմունքի մեջ մտանք, էներգետիկան տղամարդու էներգետիկայան բավականի, ոնց ասենք, տղամարդու համար մի քիչ ավելի նուրբ կազմվածքով շատ հետաքրքիր է մեկնաբան։ Իհար շատ փոփուշ։ Բաշմտա թվում է, որ աչքերը պետք է որ մոխրագույն գույնի լինեն, մազերը ավելի շատ են, ոչ երկար կարճ, ինչ թվում ունի բեխեր։ Բեխեր։ Բարակ բեխեր։ Հիտլերին է նկարագրել։ Կավատ պուդրայով փագել է։ Ներկայումս սիրարված է։ Առաջին փուլի համար այսքանը։ Բայց մոխրագույն աչքերը ո՞նա։ Լոմա տենց գույն։ Մարիամ։ Ասենք ինչ ասեմ։ Գաղտնի հյուրից վերցրել ենք նրա թույլ եւ նուրբ մատնահետքերը, ինչպես նաեւ նա իր ձեռքով նկարել է տուն ծառմարդ պրոյեկտիվ մեթոդիկան։ Թեստը շատ լավ է իրականացված, ինչի համար շնորհակալություն համաձայն տվյալների։ Գաղտնի հյուրը արական սեռի ներկայացուցիչ է։ Թույլ եւ նուրբ մատնահետքերը վկայում են նրա ցածրահասակ լինելու մասին, նույնը վկայում է նաեւ այս մարդուկի։ Միջահասակ եմ, բայց թույլը նրա համար եմ արել, որ մատերս չկեղտոտվեն թանակով։ Տարիքը արևի ճառագայթների քանակը 29 է, իսկ ծառի տերևների քանակը 30։ Կարծում 20-ից 30-ի սահմանում է տատանվում։
Նկարելուց ես չեմ հաշվել, դա պատահական է։ Այսինքն պատղատու տարիքում է։ Պատղատու է, պատղատու է։ Տունց առ մարդ մեթոդիկայի մարդու տվյալների համաձայն ունի մեծ քիթ։ Կպել են քթից։ Կամ աջ կամ ձախ հայտի վրա վերևում տեղադրված խալ է նշմարվում։ Թվաց քիթն է կամ աջ կամ ձախ հայտի վրա տեղադրված խալ։ Աչքերի հետ կապված ունի խնդիր, ինչի մասին վկայում են այստեղ առանց բիբերի նկարված դատարկ աչքերը եւ այստեղ միայն բիբերով նկարված աչքերը։ Ագրեսիվ կերպար չէ, կարծում եմ հումորային է։ Լավ խոսած, ոնց որ։ Հատուկ գունավորում մարդ նկարի մեջ չկա, ուստի կարծում եմ մուգ գույների մեջ է, մուգ շականակագույն մազեր եւ աչքեր։ Բոլոր փորձագետները բնութագրեցին հյուրին այնպիսին, ինչպիսին տեսան եւ զգացին նրան։ Իսկ ես հայտարարում եմ առաջին փուլն ավարտված եւ գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Դեռ հլա ավելի կարևոր հարցեր կան, հետագայում ավելի կհասկանանք ով ավելի մոտ։ Վեցերորդ զգայարանի փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը գաղտնի հյուրի արտաքին տվյալների մասին։ Մեր գաղտնի հյուրը կին է։ Հայրը հայրիկը արնական է։ Տղամարդ է։ Նուրբ կազմվածքով։ Քեր չի։ Ինչի։ Շատ փոքր։ Ունի մեծ քիթ։ Սուր արձվագիծ։ Կպել են քթից։ Աչքերի հետ կապված ունի խնդիր։ Իր աչքերը այս էնց թարտում է, շարժում է, փակում է։ Իսկ ո՞ն ունի բեխեր։ Հիտլերին է նկարագրել։ Ագրեսիվ կերպար չէ, կարծում եմ հումորային է։ Առաջի կուրեմ այսքանը ամենահետաքրքիրը դեռ արժևում է։ Ոյ, ես գնացի։ Ինչ կպատմի հոգեբանին Հովհանես Դավթյանի պատկերած հորդարատ անձրևի նկարը։ Անձրևը հորդարատ է, այսինքն բավականին երկար ժամանակ տեղացող այս պատկերի մեջ սա նաև կարող է նրա դժվարություններով առկա համբերության բաժակը լինել։ Դե հայտ է փրկում։ Եվ ինչու՞մ կմեղադրի յուրին պայծառատեսանին։ Ինչը որ ինքը անում է, եթերով չհնչացնեմ, հա, այդ բանի մասին, այդ լավ արարք չի, այդ առաջնահերթ քեզ է վնասելու, հետո քուտիմացի ինչի մասին է վնասելու։ Ներողություն անի, եթե կարելի է մի փոքր մանրամասնել։ Դե որ շատ է ուզում ասեմ։ Արդեն հասկացավ, շարունակեք։ Այդ հասկացավ, բայց հասկանա՞ր։ Իմանանք նաև թե ինչու հյուրը մինչ այսօր չունի երեխաներ։ Մեր հյուրը ամուսնացած է, բայց երեխաներ նա չունի։ Հետո զբաղվեն, որ երեխա ունենան, էլի, որ չզբաղվեն, ո՞նց ունենան։ Այդ բոլորը պահում են մահացած էներգիա իրենց մեջ, դրանից պետք է ձեռք ազատվեր, որպեսզի գաղտնի հյուրը կարողանա երեխա ունենալ։ Լրի Ֆերնանդո է։ Այս ամենի եւ ավելի մասին քիչ հետո։ Առաջին փուլն ավարտված է, ձեր տպավորությունները։ Համարյա թե ճիշտ ասացին բոլորը։ Ես մինչև հյուր գալը տարբեր անգամներ, որ նայել եմ ձեր հաղորդումը, միշտ Մարիամի մեկնաբանություններից եմ ավելի շատ տպավորված եղել եւ ամենալոգիկ, ամենատրամաբանական մեկնաբանությունները ինձ համար նրանն են եղել։ Ու այս դեպքում էլ առաջին փուլից ամենաշատ տպավորված եմ այդ տերևների քանակով, որ եղել է 30, ես չեմ էլ նկատել, դա լրիվ պատահական։ Դուք 30 տարեկան եք։ Այո։ Մենք կհանդիպենք արդեն երկրորդ փուլից հետո։ Լավ։ Դուք եւս մնացեք մեզ հետ, արջևում երկրորդ ու հետաքրքիր փուլն է։ Շարունակվում է 6-րդ գայարան հերուստաշոուն, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների արջև եւս մեկ խնդիր է դրված։ Նրանք պետք է կարողանան գուշակել գաղտնի հյուրի մասնագիտությունը, նրա անցյալի մութ էջերը, տեղափոխվել ապագա, ինչու՞ չէ նաև ներկայացնել ներկան։ Այս փուլում փորձագետները ևս խնդրել են որևէ անձնական իր կամ կատարելու են գործողություն։ Ծանոթանանք դրանց։ Կարպիս։ Ես արդեն հետաքրքրին եմ։ Հյուրին ներկայացուցած է իմ տարոտ քարտերը, 78 քարտեն, ինձ 7 հատ քարտ տվավ եւ աստիճանի աբարանչամ, որ ես տվել եի իրեն, որ ինքը ցերկը անցնե եւ այդ թված քարերով ինչ որ գա իր քո աշխարհի մեջ ամենը ըստուքեմ եւ նայեմ դեսնեմ։ Շատ բարի։ Ֆերնանդո։ Այդ ո՞նց են տեսնում։ Ես խնդրել եի, որպեսի այս կենթանում մնացորդը պահեր իր ձեռքերի մեջ, որպեսի ես կարողանամ զգալ մեջ հյուրի էներգիան եւ հասկանալ, թե ինչ կյանք ունինա։ Մարիամ։ Երկրորդ փուլում կշարունակենք վերլուծել տունց առ մարդ պրոյեկտիվ մեթոդիկան, ինչպես նաև
Գախնի հյուրի կյանքի առաջին հիշողությունը եւ նրա ձեռագիրն է ինձ մոտ անկանոն ձեռագիրը եւ շատ խոսուն մարդն անձրևի տակ, ահա այս ենթագիտակցությունը դուրս բերող պրոյեկտիվ մեթոդիկան։ Գաբրիել, ես խնդրել եմ մեր գլխավոր հերոսին, որ նա կիչպի կծիկի հետ, ես ինչպես տեսնում նա լավ շփվել է եւ կծիկով, այս հրաշալի երկու հայելիներով ես կաշխատեմ, բաց այդ է մեր հյուրի հեյությունը։ Անի, իսկ երբ կարանք իրանց հարց տանք։ Հյուրին ուղարկել է այս իրը եւ խնդրել է, որպեսզի ինքը ձեռքով խաղար այս երկու շարերի հետ, որպեսզի կարողանամ այս շարերի միջոցով բացահայտեմ հյուրի անցյալը, ներկան եւ ապագան։ Այսքանը։ Ձեր բացահայտումների համար ես ձեզ տալիս եմ ընդամենը 2 րոպե ժամանակ։ Օգտագործեք այն ձեր օգտին։ Ժամանակը ձերն է։ 6-րդ զգայարանի փորձագետները պետք է կարողանան պատրել անտեսանելի վարակույրը եւ դուրս վերել գաղտնի հյուրի անհայտ կողմերը։ Չխախտելով իրենց տրված 2 րոպե ժամանակահատվածը, օգտվելով տրամաբանությունից եւ գործի դնելով ամենամոգականը, 6-րդ զգայարանը, ունենալով հյուրից իրենց հասած անձնական իր, քաղցրամենիք, մատնահետքեր եւ տարբեր այլ իրեր, դիմելով տարօրինակ խաղակարտերին, ինչպես նաեւ օգնության կանչելով հանդերձյալ աշխարհի հոգիներին եւ կատարելով մոգական ցիսակարգեր, փորձագետները պետք է կարողանան բացահայտել գաղտնի հյուրի ներաշխարը, կապ հաստատել նրա հոգու հետ եւ գաղտնազերծել ամեն ինչ հյուրի մասին, չխնայելով ուժ եւ եռանդ։ Ստոպ, ժամանակը սպառված է, բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Մարիամից։ Ահա տուն ծառմարդ պրոյեկտիվ մեթոդիկայի մեջ, երբ նկարվում է տունը եւ ծառը կող կողքի, դա խոսում է հայրական տան ճիշտ ձևավորված կերպարի եւ մոդելի մասին։ Սակայն այսօր ոչ թե հայրական օջախն է, այլ ժամանակավոր կացարան։ Ակա այտենց բան, ժամանակավոր, որտեղ շատ ամուր տուն չէ պատկերված։ Տուն է պատկերված թույլ կողպեքով, թույլ նշմարվող առանց վարագույների երկու պատուհանների։ Տանը կա երկու անց եւ որը որ դուռը կողպված չի, այսինքն շատ ամուր եւ փակ չէ։ Ես եւ կինս ենք ապրում ժամանակավոր կացարանում առայժմ։ Վարդագույնով շղարշված այս տանիքը խոսում է այն մասին, որ իրականում այսօր գաղտնի հյուրը թաքցնելու, որոշակի գործողություններ վերահսկելու առանձնապես կարիք չունի։ Սակայն արմատները ծառի նկարված խոսում է խորը կապվածության մասին հենց այն մոդելի հետ, որը որ նա կրում է իր մեջ, բայց վտանգը որն է։ Վտանգը այն է, որ ծառի արմատների տակ ամիջապես ինքը պատկերված դիմահայաց պատկերով դեպի մեզ, որ կան որոշակի կերպարային գործողություններ, որոնք նա յուրացրել է դեռես մանկությունից եւ այսօր դրանք իրեն խանգարում են։ Հովոն կարծրատիպերով ապրում։ Այո։ Մարիամը շատ մոտ է։ Կան նմանատիպ բաներ, ճիշտ բաներ ասում։ Ձեռագրի աջ լուսանցքը բավականին երկար ժամանակ ես վերլուծում եմ, որ խոսում է այն մասին, որ եթե ուղիղ է, ապա խիստ դաստիարակության հետևանք է, գաղտնի հյուրի մոտ չկա խիստ դաստիարակություն։ Նորմալ դաստիարակել են, բայց շատ խիստ չէ։ Ունի այն ազատության զգացում, որ եթե ես այս պահին սա ուզում եմ, սա պետք է անեմ, այսինքն թող տվության մթնոլորտ։ Ակա այտենց։ Ինքը էությամբ ավելի ազատ է, այդքան բան չի, ենթարկվող չի։ Ես չեմ կարծում, որ նա տեսակետներից զուրկ է, բայց ահա այս փոփոխական մեկ տառը աջ, մեկ տառը ձախ խոսում է այն մասին, որ նա ունի բնավորության փոփոխականություն։ Գրելուց միշտ ես ամեն մի տողը ավելի աջ կողմից եմ սկսում, այտենց բան կա։ Ոքե երկրաչափական պատկերների ընտրության մեջ նա ընտրել է ուղանկյունին։ Ես եմ գրելով մեծատառով, նույն մեծատառն է նաև արկա հոգեբանաձեռագրաբանական թեստի մեջ։ Ուղանկյունը խոսում է այն մասին, որ առաջին հերթին նա այսօր բավարարված չէ իր կենսակերպով։ Կան նմանատիպ բաներ, ուղղակի ուզում եմ համել լսեմ։ Միգուցե նա անում է այն, որը որ կուզեր անել ավելի լավ, բայց հնարավորությունները դեռևս չեն ներում։ Համամիտ եմ։ Ահա մարդն անձրևի տակ թեստի մեջ արկա այս երկ շերտ կայծակը խոսում է այն մասին, որ նրան պարբերաբար կարող են հանդիպել կայծակները։ Ոնց որ բոլորի կյանքում հարվածներ լինում։ Եվ ահա այս կարկտային պատկերը ջրափոսի վերևում արկա նրա կյանքի դժվարություններն են, բայց տեսեք ինչքան ճիշտ է նա իրեն պատկերել գծի վրա վերև կանգնած կյանքի դժվարություններից։ Չէ, ամենամոտը Մարիամն է։ Հա, շատ
շատ լավ է խոսում։ Նա պատկերել է Անձրևանոցով, այսինքն պաշտպանված է, բայց շատ վերև է Անձրևանոցը պարզած։ Ես Գաղտնի հյուրի կողակցի կերպարի մեջ, ահա այս Անձրևանոցի տեսքով, հասկանում եմ, որ պաշտպանող կերպար է, հասկացող կերպար է։ Շատ ճիշտ բաներ է խոսում։ Կին, որը որ նրա հենց այս դժվարին փուլում ոչ թե պահանջում է, այլ փորձում է օգնել։ Անձրևը հորդառատ է, այսինքն բավականին երկար ժամանակ տեղացող այս պատկերի մեջ, սա նաև կարող է նրա դժվարություններով առկա համբերության բաժակը լինել, որը որ դեռևս ինքնին խոսում է այն մասին, որ տեղ կա համբերությանը, համբերատար է Գաղտնի հյուրը, հանգիստ կերպար է, և նրա պաշտպանական մեխանիզմներից ամենառաջինը կարող է առանձնացնել շատ հարցերին հումորային մոտենալ։ Ճիշտ է խոսում։ Դե հայտ ապրկում։ Ձեռագրի մեջ առկա այս ճիշտ մեծատառը և ավարտվող ոչ ճիշտ գծերը խոսում են այն մասին, որ օրինակ նա կարող է շատ մեծ գործեր վերցնել, բայց ժամանակի մեջ չտեղավորվելով հայտնվել տագնապի մեջ, ճիշտ պլանավորել ցանկացած գործողություն։ Սիրում եմ պլանավորել, բայց բոլոր պլանավորած ծրագրերը որպես օրենք չեն ստացվում։ Կարող են մտածից դուրս գա, բայց ամենալավ բաները չպլանավորած են լինում միշտ իմ կյանքում։ Ֆերնանդո, ես ինչ ոսկորա, ինչ կանգա։ Ավելի լավ կնի սկսեմ մանկությունից մեր հյուրին, բավականին շարժունակ էր, իր ամեջ կար այսպեսի ասած արտիստիզմ, ինչ-որ բան է, այսպեսի շարժումներ, ու դա եղել է փոքր ժամանակ, ես լսեցի, որ ծափահարությունների ձեներ կան, բայց դա բեմ չէ։ Դա բեմ չէ, տուն էր, որ եղել են հարևանները, երբ որ ես փոքր տարիքում տանը ներկայացումներ եմ խաղացել։ Ես տեսա մեր հյուրի մոտ այսպեսի մի պահ տնից դուրս գալ և հետ չվերադառնալ, նրան երևում է շատ են ման եկել իր ծնողները, բայց ինքը սիրել է No comment իրան զգալ կյանքի մեջ թավչունի նման, բայց դե վերջում իհարկե գտել են։ Ես զգացի ավելի շատ մտերիմ ու հարազատ կապ իր տատիկ և պապիկի հետ, քան ծնողների հետ։ Տատիկ, պապիկ չէ, կա տենց բան, մորական տատիկ պապիկի հետ մտերմություն շատ է եղել մանկական տարիներին։ Իր փախուստները երևի իրենց մոտ էին, որովհետև ես զգացի ծնողական ճյուղի կողմից իր էներգիան շատ մեծ անհանգստություն։ Ծնողների հետ ակապած ավելի շատ։ Ինչ վերաբերվում է այսօրվան, ծնողների հետ հակասողական անընդհատ բաներ կան։ Գիտեմ, որ մոր հետ անընդհատ հակասություններ ունենում են։ Լինում են տարակուսանքներ, վիճաբանություններ, միշտ անհամաձայնություններ։ Դե մերն ասում է այդ տղա տուն արի, անընդհատ ինքն անընդհատ տուն չի գնում։ Տուն չի գնում։ Այդքանով հակասում են իրար։ Կարող եմ ասել նաև, որ մեր հյուրը ամուսնացած է, բայց երեխաներ նա չունի։ Ճիշտ է։ Կինը իրան ոնց որ շատ բաներում պահի և շատ բաներում ների իրան։ Կա տենց բան։ Քանի որ ես զգացի մեր հյուրի կողմից դժգոհություններ, ոնց որ ինքը անընդհատ դժգոհի, իրան դուրս չգա ամեն ինչը։ Քնթնթացող։ Դե ես բնավորությամբ դժգոհ եմ։ Կնոջ կողմից այդ հանդուրժությունը դեպի իրան։ Ինձ համակեր վելաներող ամիտա, ճիշտ բաներ շատ ասում։ Կնոջ ծնողների կողմից ես նկատեցի ավելի շատ օգնություն, ֆինանսական թե հոգեբանական օգնություն այդ ընտանիքին նորաստեղծ։ Ֆինանսական օգնություն չէ, բայց հոգևոր օգնություն բոլոր ծնողների կողմից միշտ կա։ Գինը իր համար, չգիտեմ, ոնց որ այս կյանքում հրաշք լինի։ Իրափրկությունն է։ Այն։ Կանայք հրաշք են, Ֆերնանդո։ Կանայք հրաշք են։ Կա այդպիսի բան։ Լրի Ֆերնանդո է։ Նշեմ, որ ինքը իրան շատ հետևող է, ինքը ահավոր մաքրասեր մարդ է, սիրում է ամեն ինչ մաքուր պահի, կարող է նույնիսկ օրը 15 անգամ լվացվի։ Ճիշտ է։ Իր կողքը էներգիայի մեջ չկա այդ հողնու փոշին, այսպես ասած։ Ես շատ զզվող եմ ու անընդհատ այդ հիգենայի առումով շատ վծախնդիր եմ։ Չէ, մալացեց Ֆերնանդո։ Այս մնացորդից կենթանու ես մի բան հասկացա, մի բան զգացի, մի գուցե դա մեր հյուրի տունն է, ուղղակի այսպիսին բաներ երևի թե նա ունի իր մոտ։ Օզեր կա Իրաստանը, չէ՞։ Տեսա, չգիտեմ, չորացած բաներ, գանգեր չէ, բայց մնացորդներ, չուչելներ, որ էներգիայով շատ վատն են։ Կամինի մոտ ինչ-որ բան կար։ Հա, ինչ-որ կենթանում, բայց ինչեր չեմ հիշում։
արջի ճուճել կտենց չանչերով բանական։ Շատ բացասական ազդեցություն են ունենում։ Այդ բոլորը պահում են մահացած էներգիա իրենց մեջ եւ այն աշխարհի էներգիան գալիս է մեր հյուրի տունը։ Նկատի ունեք, որ գուցե հյուրը տանը պահում է հավաքածու կենթանիների ձեր ասած։ Գուցե, որովհետեւ այդ մահի այդ չորացած էներգիան գալիս է։ Արջուկին կարելի է հանել տնից այսօրվանից։ Մի քիչ բացվի գործը։ Դրանից պետք է ձերբ ազատվեր, որպեսզի գաղտնի հյուրը կարողանա երեխա ունենալ։ Չխոսում, որովհետև ես իրենց ընտանիքում երեխա չտեսա ու ինչ որ իր մոտ ես խնդիր զգացի, բայց թե ինչ է դա, միգուցե արդեն հյուրը իմանա։ Խնդիր չկա, պարզապես դեռ չենք պլանավորել։ Ապրի Ֆերնանդոն, չէի սպասում այսքան։ Կարպիս։ Կարպիսը շատ խնդալու դեմք։ Իմ թարոտներս, որ ես տեսա, առաջին թարոտի մեջը, որ տեսա, որ իրեն յանքի բայկարը 4 մրցակիցներ ունի, բայց 4 մրցակիցների մեջ ինքը ամենել լավագույնն է։ 4 մրցակից ինչ չգիտեմ։ Դե եթե արվեստագետը մրցակից չունենա, գլխարկը միշտ գլուխն է, գիտես, շատ խոսող, բայց ինչ որ ավելի գխնդացնե, քան թե ինքը գխնդա գժպտա, այսինքն գիտես, կյանքում լինել տխուր, բայց միշտ ծիծաղացնել մարդկանց կա այդպես առաքելություն։ Երկրորդ կարիմ քարտի մեջը ես ինչ որ տեսա իրեն աստղը, բայց այն ասեմ, որ ինքը որոշ մոլյուտներ ունի իրեն կյանքի մեջը, եւ ինչ որ ոստեղը ես մուխեր եմ տեսնում, այսինքն այդ մոլյուտների մեջը մոլյուտն ի՞նչ է։ Գրնալալ որ ծխախոտի արումով կամ խմիչքարումով, բայց ծանր դոզով գրնա օգտակարձել ինքը։ Հովիկը ծխելը թողել է։ Ծխելը թողել է, խմիչքն էլ, բայց ադի միջև 48-ը գրնա իրեն մեծ վնասներ տալ։ Բոլոր այդ սովորությունները վաղուց վերջացել եմ, տարիներ են անցել։ Իր նոր ցանկի ոչ մեջը գա մի հատ տակու հիմա։ Յա։ Սկիզբին շատ մեծ սիրահարվածություն չէր, բայց հիմա ինչ որ կգարձեմ, որ թերևս 20 տարվա սիրահարվածություն։ Ճիշտ աս։ Տակը կրխուն է, աթորի վրա նստած է, բայց դիմացը սև կատու եմ տեսնում։ Ինչ որ ինքը խնդիրներ ունի, այսինքն իր հորը, մորը կամ իր ընտանիքի հետ խնդիրներ ունի։ Ես թե կինս։ Եվ այդ սև կատուն ինչ որ այդ աղջկան դիմացն է, կապվածություն չեմ տեսնում իր ընտանիքի եւ իրեն կնկա միջև, բայց այդ աղջիկը մեղավոր չէ, այսինքն գիտես։ Դե մենք առանձին ենք ապրում, կապվածություն ասել։ Երեխայի արումով հիմա որոշ դժվարություններ տեսնում եմ։ Մոտ աբակային թեր 2 տարվա ընթացքին ես որոշ երեխա չեմ տեսնում, բայց հետագայի արումով, որ երեխա ծնվի, մեկ հատ ունենա անալ տղամար։ 2 տարուց հետո տղա։ Բարդեզը լայն է, ներքին բարդեզը խորը լայն է, այդ բարդեզի արումով ես կկարծեմ, որ իր բիզնես մտածելակերպը։ Բիզնեսը բիզնեսն է։ Ես կկարծեմ, որ ինքը այդ բիզնեսի մոմենտով պետք է օգտակարծի զանազան կորձերի միջոցով։ Հովիկը թատրոնից դուրս է եկել, բայց անընդհատ փորփրումա, թե ոնց կարելի է փող աշխատել։ Ավելի հաջողակ կլինի, քանի որ բիզնես մտածելակերպը շատ զորավոր է։ Կարա լինի։ Աստեղ տեսա իրեն դունը, դեսեք շքեղ դունը, եթե ինչ որ մոդիկաբական շատ շքեղ դունը ունենա, դուն դնելու նպատակ կա, բայց շքեղ։ 2 հատ ոտքին տակը, 1 հատ ցերքին վրա, 1 հատ գլխուն վրա, ոնց որ 4 հատ տուն ունի, այսինքն գիտես, հա։ 4 հատ տուն կա։ 4 հատ տուն ունի, 1 հատ շքեղ դունը յետևը։ 4 հատ տուն հիմա կա, բայց մենք մեր տունը դեռ չունենք։ Ես կկարծեմ, որ աս դունի կապակցությամբ որոշ ինքը բիզնես ունի, բայց բիզնես չունեմ հիմա։ Բիզնես ունենք։ Լավ չի էլ ինքը բիզնեսի մեջ։ Ընդհանուր առմամբ իր թակավորության առումով որոշ բաներ ունի, այսինքն զայրահեղություններ ունի։ Վախկոտ չէ, բայց մեկ-մեկ բուջուր բաների բախենում է։ Հա բուջուր շունիկներից, որ հաճում են, փախնում են մի անգամ։ Ոստեղ բուջուր բան մտեսա, որ ոնց որ հավատարիմ կենթանիմը։ Շունի հանդեպ, կենթանի հանդեպ ոնց որ բախ տեսա իր մեջ։ Վախնա շնից սարսափում եմ շնելի, բայց թաքը գլխում մեջ է, ես կկարծեմ, որ այդ ձար որ ոնց կդևերը դիմացը ճիշտ հագարակ աչքեր ալգան, ոնց որ քույի հանդեպ, քույի աչքերի հանդեպ ես որոշ փամ ունի, այսինքն ինքը լուսավորում ունի կամ փամ ունի։ Ուն երևի նկատում ունի, որ գիշերային մարդ եմ ես, գիշերները չեմ քնում, առավոտյան նոր ոչ գիշեր գրում աշխատում, մտածում։ Ես փիսոյի արումովալ ոնց որ ինքը ընտանեկան հարցով պրոբլեմ ունի, մենք արաբերը մի հատ խոսք ունենք, ռիդա ալլա ռիդա լուալդեն, այսինքն գիտես, Աստուծո գամքը եւ մեր ընտանիքի գամքը, եթե ադի լինի,
իրեն մեջ ավելի հաջողակ պիտ լինի։ Այդ իդեալներ իդեալն ամեն։ Այս երկրորդ փուլում ոնց որ ավելի մոտ է խոսում, չէ՞։ Կարպիսն էլ հալածեց։ Անի։ Չէ, իրոք չէի սպասում, շատ ճիշտ բաներ են ասում։ 80%, 90%։ Իշտ բաներ։ Նախ սկսեմ հյուրի մանկությունից։ Հյուրը փոքր ժամանակ ինչ որ լուրջ հիվանդություն ա ունեցել, այդ նորածին ժամանակահատվածում, որը որ լրիվ դզվել ա, հա։ Չեմ իմանում, եթե նորածին ա եղել ու դզվել ա, կարող է։ Կարծեմ դեղնախտով ա հիվանդացել։ Մանկության շրջանում իրանց տունը ոնց որ ինչ-որ մեծ բազման տամ ընտանիք եմ տեսնում, տատիկ-պապիկով, հա։ Հիմին նենց տպավորություն ա, որ իրանց հարազատներից ինչ-որ մեկը չկա, մահացած եմ տեսնում։ Տատիկ-պապիկ ես չունեմ, բոլորը մահացած են, ոչ թե ինչ-որ մեկը։ Բայց իրան տան փոփոխություն եմ տեսնում, ինքը այդ տան մեջ չի, ինչ որ փոքր տարիքում ա եղել։ Այդ տունը չկա էլ հիմա։ Որ ասեմ, վատ մարտա, չեմ կարա տենց բան ասեմ, բայց ասեմ, լավ մարտա, ինքը լավ մարտա չի էդ, այդ կան։ Հələ, հələ, հետաքրքրան։ Միշտ ինքը դժգոհ ա կյանքի, դրան թվում է, որ էս լավ չի, այն լավ չի, հետո ինքը երկրի վիճակից է շատ դժգոհ, չի ուզում, որ հա մնա այստեղ։ Երկրի վիճակից բողոքում ա, բայց դուրս էլ չի ուզում գնալ։ Մտադրություն ունեմ գնալ, սենց գնալ մնալու բաների մեջ եմ ուզում, հետաքրքիր էր հարցը, ինքը ինչ կմտածի։ Իրան թվում է, որ դուրսը իրան կյանքը պետք է փոխվի ու ամեն ինչ պետք է նորից լավով սկսվի։ Ինչքան ուզում ես իրան ցույց դուր, լավ բաներ, ինքը ամեն լավի մեջ վատը տեսնում է։ Այն մարդ չկա, որ բացասական գծեր չունենա, բայց դե հովոն է մեր։ Ինքը ավելի շատ մտածում է, որ վաղը կարող է վատով սկսվի, քան լավով, բայց դենց պետք չի մտածել։ Այդքան պեսիմիստ չեմ, բայց ինքը շատ կռիվների մեջ անցել, իրա գլխին են տվել քարով, ինքն է քաշքշվել։ Քարով գլխիս չեմ հիշում, որ տված ունեմ։ Անենց բաներն ասում, որ յուրաքանչյուր տղու հետ կարա կապված լինի։ Ու որ ասեմ, ինքը գերազանց սովորել է դպրոցում, չէ, թեջ գերազանց էլ չի սովորել։ Չէ, գերազանց չի սովորել արդեն։ Այնքան որ կրկաշ գնացել ա, էլի։ Չէ, դրավ դես կրկաշ չեմ գնացել։ Հարվածել եմ, հարված։ Ինքը գիտես ոնց ա, որ ասում են, ապրում ա իր քեֆով, իր հավասով։ Ասենք ինքը շատ գումար է վաստակում, շատ գումար ա իրա ձեռք ընկնում, բայց այդ գումարը ոնց գալիս ա, տենց է գնում է։ Դե հա, չի խնայվում, չի կուտակվում երբեք, բայց որ ասեմ, տենց շատ լավ։ Հետո այն ինչը որ ինքը անում ա, եթերով չհնչացնեմ, հա, այդ բանի մասին, այդ լավ արարք չի, իրան խորհուրդ կդա է չաներ, որովհետև այդ հետագայում համ իր առողջականի վրա է ազդելու, համ երբ որ ինքը երեխա ունենա, շատ հավանական ա, որ երեխայի վրա ազդի։ Երևի խմելու մասին ա խոսքը, մեկ-մեկ խմում ա, բայց դա էլի սաղսեր խմում ենք էլի։ Հասկանում ենք, որ շրջապատ, ընկերություն, օբիկ ձևով ասեմ հաջույքներ, բայց այդ տղամարդկություն չի, այդ առաջնահերթ քեզ է վնասելու, հետո գուտիմացի մարդկանցա վնասելու։ Դե հիմա այդքան շատ էլ չի խմում, չի խմում։ Ներողություն անի, հյուրը չի հասկանում ինչի մասին եք խոսում, եթե կարելի է մի փոքր մանրամասնեք։ Դե որ շատ է ուզում ասեմ, ուրում ա։ Հիմա չկա, տարիներ առաջ եղել է արդեն դա տարիների վաղեմություն։ Արդեն հասկացավ, շարունակեք։ Էպա հասկացավ, բայց չհասկանար։ Դե փորձած կլինի տղայա, հիմա ի՞նչ ա եղել։ Իրակինը շատ լավ աղջիկ ա, շատ։ Ճիշտ ա։ Բայց իրանք հələ երեխա չունեն։ Իրանց մոտ երեխա ես հիմի չեմ տեսնում, բայց իրա ու կնոջ նպատակը երեխա ունենալն ա։ Հետո զբաղվեն, որ երեխա ունենան, էլի, որ չզբաղվեն, ո՞նց ունենան։ Բայց իրան խորհուրդ կդամ, մի քիչ շուտ տուն գնա, մի քիչ քիչ ծախսի ու այդ ասածս բաները ինքը վերացնի, որովհետև դա մե եկեր գուիրեք վաղը ուրիշ բաների ա բերելու։ Ուշ եմ գնում տուն, բայց այդ ասած բաները վաղուց վերացրած արդեն տարուց ավել։ Ու եթե ինքը սենց շարունակի, կարամ ասեմ, որ այս ամեն ինչին մի օր վերջ է գալու այս ամուսնությանը։ Ինչքան ուզում ա կինդ քեզ շատ սիրի, այս վերաբերմունքը, հա, որ դրսևորում ես, այս սիրուն չի։ Ինչ ա եղել, մոք։ Չես ուզում։ Հասկանում ենք, որ դուք տղամարդ եք, ամեն ինչ ցես կարելի ա, ուշ տուն գալ, ֆրֆրալ, չգիտես ինչ անել, բայց դե Ողքիդ լավ կին ունես։ Զմասը սիրած, միրած մի բան էլի։ Բայց տղամարդը ձեզ չի սիրում կնոջը։ Սիրում ա, շատ սիրում ա, ես երբ ասի չի սիրում։ Հբ։ Սիրած չի պահում հովոր։ Հավատարիմ ա շատ։ Իսկականից։ Շատ։ Ասեցի մի քիչ շուտ տուն գնա, գումարներդ այդքան մի ծախսի էլի։ Ձերանու մի օր ծովը կցամակի, նենց չի որ ծովերը միշտ լավ են լինում։
Ես ինձ թվում է մարան այս կնոջը ասե, որ ասի շուտ տուն գնա։ Իրան մաղթում եմ հաջողություն ու առողջություն, ես կանը։ Եվ շուտ գնա տուն։ Այդ անպայման ու չուրի։ Ճիշտ են ասում, ինչքան մարան հետևից ընկածա, որ կարգավորի Հովոյի կյանքը, կոպիտ ասած, մենք ընկերներով գիտենք, չէ՞։ Ասենք ինչքան այդ մասին խոսվեց։ Գաբրիել։ Ոյ, ես գնացի։ Մեր գաղտնի հյուրը բավականին հետաքրքիր մանկություն ա ունեցել։ Այդ առաջին բառը ինչ ա ասում միշտ, էմե։ Մանկությունից ժամանակ սկսած միշտ ձգտել ա ինքնուրույն լինել։ Ապրես։ Համար է թե ամեն հարցում։ Ինչ որտեղ հաջողվել ա, ինչ որտեղ, ոչ։ Շատ ա սիրում կանանց։ Կանանց ով չի սիրում։ Դե բա ով չի սիրում։ Նա որ տղամարդկանց սիրեի, ասեն։ Չկա այդպեսի կին էյակ, որին մեր հերոսը պրոստը շրջանցեց կամ անտեսեց։ Հնենց բան ասեցիր, Գաբրիել ջան։ Կարտենց բան։ Հետաքրքիր մի հատ զգացմունք կար, այդ մահվան զգացմունք, ոչ թե այն, որ բան պետք է կատարվի հետը, ոչ, այն ինչ որ հետը եղել է անցյալում, հիմա չգիտեմ կայծակն են խփել թե ինչ, բայց մի բան է կատարվել։ Համաձայն չենք, Գաբրիել, որը երևի թե կյանքի արժեքները մոտը բերել է բալանսի։ Չէ, մահվան դեպք տենց փորձ չի եղել։ Ահա որ կամքի ուժի տեր ա։ Հա, կատեն։ Մատերիալիստ, ռեալիստ։ Այո, այո։ Ռոմանտիկ շրջանը եղել ա շատ վաղուց մանկության մեջ։ Այո, անցել ա վաղուց։ Ամուսնացած չի, երեխաներ տարբեր տեղերում, կարծես թե չունի։ Մի քիչ լավն ա եկելի։ Ես լավ եմ, կարծես թե։ Չկան ոչ մի կապեր, ինչքան էլ նայ։ Ամուսնացած ա, բաժանել չկա։ Դե, մի բան ասա։ Չգիտեմ ինչի 13 թիվ ա գալիս։ Ինչ ունի մեր հերոսը 13-ի հետ կապված, ես չգիտեմ, բայց ինչ-որ մի հատ կապող ուժ գոյություն ունի։ Ոչ մի բան չկա 13-ի հետ։ Մարայի հետ 13 թվից։ 13-ի հետ կապված բան չկա։ 13 թվին որոշումը կայացրեց վերջնական ինքնին։ Ու ասեմ սենց, իրակյանքու մեջ համար մեկը ինքն ա։ Էգոիստ ա, ուզում էր ասեր։ Մնացածը արդեն հետո։ Այո, կա տենց բան։ Ես ասեր ա, Հովոն, ես ասեր ա։ Դա դրական կողմը։ Հա, բայց լավ բան ա։ Ու սեռական կյանքի մեջ կանց չեմ ուզում խառնել, բայց ես դիմա սենց, որ ինչ որ չափի կարելի ա համատել Ներոնի և Կալիգուլայի խառնը։ 21-րդ դարի։ Ահա, ես ինչ համատություններ ա։ Այսքանը։ Լավ չէ։ Երկրորդ փուլը ևս ավարտված է, ինֆորմացիան բավականին շատ է, ես գնում եմ գաղտնի սենյակ ամփոփելու այն գաղտնի հյուրի հետ։ Է, Հովո, դարա մի հատ ես կոնֆլիկտոր, այդ ուռելներ, բայց այդ ուռելու թեման չուզեցա շատ խոսամ։ Երզգայուն փորձագետներին հաջողվեց խոսել Հովհանես Դավթյանի անձալից։ Փոքր ժամանակ ես լսեցի, որ ծափահարությունների ձեներ կան, բայց դա բեմ չէ։ Դա բեմ չէ, տուն էր, որտեղ էլ են հարևանները, երբ որ ես փոքր տարի տանը ներկայացումներ եմ խաղացել։ Ներկայից շատ ա սիրում կանանց։ Նա որ տղամարդկանց սիրեի, ինչ որ չափի կարելի ա համատել Ներոնի և Կալիգուլայի խառնը։ Դե, Հովո, և ապագայից։ Մոտ ապագային թեր 2 տարվա ընթացքին ես որոշ երեխա չեմ տեսնում, բայց հետագայի առումով, որ երեխա ծնվի, մեկ հատ ունենա անալ տղամարդ։ 2 տարուց հետո տղա։ Արչևում ամենասպասված 3-րդ եզրափակիչ փուլն է, երբ փորձագետներն իրենց արչև դրված 10 լուսանկարներից պետք է ընտրեն այն մեկինը, ում մասին խոսում էին հաղորդման ողջ ընթացքում։ Դուք ունեք նոր փոքրիկ գեղեցիկ ընտանիք, ինչը որ տեսան մեր փորձագետները, և տուն, որտեղ որ ապրում եք հիմա։ Վարձով է, թե ձեր տունն է։ Չէ, վարձով չի տունը, որը ազատ է, տեղ ապրում ենք, մինչև մեր տունը ստեղծենք, ունենանք արդեն։ Մինչ այժմ ես հավանում էի միայն հիմնականում Մարիամի բնորոշումներն ու մեկնաբանությունները, բայց անկեղծ ասեմ, չէի սպասի, որ բոլորը, բացառապես բոլորը,
85-90%-ով սենց կարելի ասել, ճիշտ բաներ էին ասում։ Բաներ կան, որ իրոք ինչքան էլ հետաքրքրվեն, չեն կարող իմանալ, կեցեն։ Լավ է։ Վատ սովորությունների հետ կապված կապվածություններ եղել են տարիներ առաջ, բայց փառք Աստծո, որ արդեն երկար ժամանակ այդ սովորություններից ձերբազատվել եմ, մաքրվել եմ եւ ապրում եմ հնարավորինս մաքուր, ճիշտ եւ առաքինի կյանքով։ Գնանք երրորդ փուլ։ Գնացինք երրորդ որոշիչ ու եզրափակիչ փուլ։ Շարունակվում է 6-րդ գայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ 3-րդ փուլի սկիզբը։ Ահա եւ 3-րդ որոշիչ փուլը, որտեղ կիմանանք, թե մեր փորձագետներից ով գրահեց գաղտնի հյուրի ինքնությունը, բայց մինչ այդ նրանք եւս մեկ փորձություն ունեն։ Այս փուլում ձեր առջև դրված են ծրարներ, որտեղ կան 10 լուսանկարներ։ Ընտրեք խնդրեմ այն մարդու լուսանկարը, ում մասին խոսել եք ողջ հաղորդման ընթացքում։ Դրա համար դուք ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը ձերն է։ Ինձ թվում է բոլորն էլ պիտի որ ցույց տան։ Ցավում եմ ժամանակը սպառված է, վստահ եմ ընտրությունը կատարված է եւս։ Կարպիս ձեր ընտրությունը։ Տեսնենք հլա։ Աչկերի նայվածքների մեջ ես կտեսնեմ Հովհաննես Դավիթյան։ Նապես։ Ֆերնանդո։ Սերիալային կերպարա էլի, բրազիլական։ Էներգետիկայով ուսումնասիրելով ես իմ ընտրությունը կկատարեմ դերասան Հովհաննես Դավթյանի վրա։ Ճիշտ է։ Մարիամ։ Ինձ թվում է Մարիամը պետքա որ ճիշտ բարձրացնի։ Ցածրահասակ, տեսողական խնդիր եւ սուրքիտ, ինչպես տուն ցալմարտ մեթոդիկայում է։ Կարծում եմ, որ խոսքը Հովհաննես Դավթյանի մասին է։ Չեն սխալվում, բայց սուրքիտը էլի շեշտեցին։ Գաբրիել։ Որ Գաբրիելը կին ընտրի, չեմ զարմանում։ Սպոտմունքի մեջ եմ մտել այն պատճառով, որ նկարագրած կերպարան ըղավոր կամ չորս համապատասխանա չկա եւ ուզում եմ թողնեմ բախտիկը մաճույքին։ Ես հավատացնում եմ, որ հյուրի լուսանկարը կա այդտեղ։ Ես չեմ ասում, որ նա չկա։ Միգուցե կա։ Միգուցե չէ, հաստատ։ Էքսպերիմենտ տարբերական։ Չէ՞ որ մեր մոտ 6-րդ գայարանն է։ Այո, եւ շատ հետաքրքիր։ Ինձ թվում է սխալագույն շատ էլ, եթե այս տարբերակով է փորձում գտնել։ Գաբրիել, քանի որ ես ձեզ ավելորդ ժամանակ դրամադրեցի, խնդրում եմ արագ ցույց տվեք հյուրի լուսանկարը։ Արագ ցույց տանք, ես չգիտեմ այնտեղ ով է։ Կարդացեք անունը, խնդրում եմ։ Հովհաննես Դավթյան։ Անի։ Անին է։ Սկզբում չէ, Անին է։ Ցածրահասակ, հետաքրքիր դիմագծերով ես իմ ընտրությունը կատարել եմ դերասան Հովհաննես Դավթյանի վրա։ Ապրիս ած ջան։ Չսկալեցի։ Ընտրությունը կատարված է։ Ինձ մնում է գաղտնի հյուրին խնդրել, որպեսզի նա լքի գաղտնի սենյակը եւ գա տաղավար։ Դա հովույն վաղուց չեմ տեսել, կարոտեցի։ Դե ինչ, գաղտնի հյուրն արդեն այստեղ է, հենց հիմա հրավիրենք նրան տաղավար։ Ահա մեր գաղտնի հյուրը Հովհաննես Դավթյան։ Բարև ձեզ։ Պետք է ասեմ, որ հիացած եմ, որովհետև մինչև հյուր գալը եւ մասնակցելը հաղորդմանը չէի սպասում, որ այսքան ճիշտ բնորոշումներ կլինեն։ Տպավորված եմ բոլոր 5 փորձագետներից էլ, որովհետև բոլորն էլ ճիշտ բաներ
ասում էին հիմնականում ճիշտ բաներ։ Գաբրիելը կին տեսավ, հետո բեղերով ինչ-որ հիտլերյան կերպար։ Նույնիսկ դերերում կերպարներով երբևէ բեղերով կերպար չեմ ունեցել, բայց ճիշտն ասած մի քիչ բարդ գաղտնի երոս էր։ Ինձ հետաքրքրում է եւս մի հարց, եթե կարելի է։ Ես գնալ մնալու տատանումների մեջ եմ, ինչպես արդեն ասվեց, երկիրը լքելու։ Ես եմ ասել։ Հա, ինձ հետաքրքիր է դրա բախտը։ Ես ձեր հետոն չեմ տեսնում Հայաստանում, որովհետև ոնց նշեցի, դուք ավելի շատ ուզում եք դուրս գաք ու այդ հետոն ես ավելի լավ եմ տեսնում, թե ֆինանսապես, թե ամեն ինչով, որովհետև այդ երկար ճանապարհը, որը որ պիտի գնաք, ինքը շատ արդյունավետ ճանապարհ է ձեզ համար լինելու։ Մի հոգու էլ Հայաստանից վերգեցին։ Ոնե դա մի ասեք էլ։ Շնորհակալ եմ։ Ընդրեմ։ Բայց եթե պետք է դրսում լավ լինի, թող գնա, թող դրսում լավ լինի։ Ուսան փորձագետների խորհուրդները եւ առհասարակ մեր ծրագիրը կօգնի ձեզ։ Շատ ափսոսում եմ, որ ցանկություն ունի հեռանալու։ Կարող է իր մեծ պոտենցիալով ապագա ունենալ նաեւ այստեղ։ Ինքը ճուզելով պիտի գնա, բայց ինքը թեպի օվկիանոս պիտի գնա։ Մեկը հովոլ հետեկովա։ Մեր փորձագետները ամեն ինչ արեցին, որպեսզի բացահայտեն գաղտնի ջուրին, թե որքանով նրանց հաջողվեց դատեք ինքներդ։ 6-րդ գայարանը կրկին գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Վերջ։ Ուզում ես գնաս Հայաստանի։ Հա։ Ինչի՞։ Չգիտեմ։ Գնա, Անի ջան։ Հա, թող գնա, թող ունեմ։ Թող։ Թող ունեմ։ Մերսի։ Դուք լավ չզգում, հաստատ չարժի մնա։